Արմլեցի կայքը գրում է, որ հայտնի է, թե ով էր Հայկոյի հոգեհանգստին Անահիտ Սիմոնյանին շատ նման աղջիկը։ Արդեն տեղեկացրել ենք, որ երեք Երևանում ծափերով եւ արցունքներով վերջին հրաժեշտն ընտվել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգիչ երգահան Հայկոյին։ Իսկ դրա նախորդ օրն էլ Սուրբ Հովհանես եկեղեցում տեղի էր ունեցել հոգեհանգստի արարողությունը։ Բոլորի ուշադրության կենտրոնում հայտնվել էր Հայկոյի նախկին կնոջ Անահիտ Սիմոնյանին արտաքնապես նման մի աղջիկ։ Համացանցային օգտատերերից շատերն անգամ կարծել էին, թե նա հենց Անահիտն է, սակայն պարզ է դարձել, որ նա երգչուհի Դիանա Հարությունյանն է։ Շատերը նրան կհիշեն X Factor երաժշտական հայտնի նախագծից։ Դիանան Instagram-յան իր էջում հարց ու պատասխանը կազմակերպել, որոնց ժամանակ հարցեր են հնչել նաև Անահիտի հետ ունեցած նմանության եւ Հայկոյի հոգեհանգստի արարողության մասնակցելու մասին։ Հետևորդներից մեկի դիտարկմանը, որ նրան նմանեցրել են Անահիտ Սիմոնյանին, Դիանան գրել է. «Ամենատեղ բանը ստացվեց իրականում։ Մենք ոչ մի նմանություն չունենք, հավատացած եղեք։ Ես Անահիտին շատ հարգում եմ։ Հարգանքի տուրք ենք մատուցում լավ երաժշտին, լավ մարդուն, լավ արտիստին։ Ես, իմ ընկերներն ու գործընկերները։ Ու թուրիմացություն եղավ։ Բայց ինչևից է, կարևորը մարդիկ հասկացան»։ Հետևորդներից մեկի դիտողությանը, որ հոգեհանգստին Դիանան ներկայացել էր ոչ համապատասխան տեսքով, մասնավորապես բաց որովայնով եւ ընդգծված դիմահարդարմամբ, Դիանան գրել է. «Ես շպարված չէի»։ Դիանայի խոսքով Հայկոյի հոգեհանգստին գտնվելն իր համար շատ բարդ էր եւ տխուր։